Սա Երևան Քոչար 13/2 հասցեում գտնվող երբեմնի մանկական խաղահրապարակն է, որը խստապահանջ և արդարության առաջամարտիկ նախկին քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի ոչ թեթև ձեռքով շուտով կվերածվի շինհրապարակի։ Հրաչյա Սարգսյանը որոշել է, որ կենտրոն համայնքի շենքերի բակային տարածքի խաղահրապարակում Արաբկիր համայնքի բնակչուհի Աստիկ Սարգսյանը պետք է կառուցի հանրային նշանակության շինություն։ Այսպիսով Երևանի կենտրոնում գտնվող հերթական կանաչապատ տարածքը երեխաներից և բնակիչներից կբռնազավթվի, կբետոնապատվի, դեռևս կանգուն մնացած ծառերը կկտրվեն և տեղը վեր կհառնի ինչ-որ հերթական էլիտար շինություն։ Թե ինչ դրամաբանությամբ է նախկին ջղային դեմքով Փիարի Սիրահար քաղաքապետը, այժմ էլ վարչապետի խորհրդական Հրաչյա Սարգսյանը հավանություն տվել այս նախագծին, թերևս մնում է անհայտ, բայց փաստը նրանում է, որ սույն որոշումը ընդունելիս մոռացել են հարցնել շրջակա շենքերի բնակիչների կարծիքը։ Ինչն էլ առաջացրել է հարակից շենքի բնակիչների արդարացի զայրույթը, վերջիններս իրենց բողոքն արտահայտելու համար այսօր հավաքվել էին Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Մեր տարածքը դեպի Նարդոսի դպրոց գնացող ճանապարհն է, այդ Նարդոսի դպրոցից այդ տարածքից 7-ը երևա, 1944-ը պատերազմում զոհվել էին։ Ավելի լավ չէր է դեր միած շրջան տեղադրել, որտեղ այդ Խաչքարը դպրոցի բակում տեղադրեին։ Այլ այդ տարածքում չէ, որ այդ շենքերի բնակիչների երեխաներից էին գնացել, մեր հայրենիքի համար զոհվել է։ Մի քանի շենքերի բնակիչների երեխաները բոլորը այդ բակում էին խաղում, մեծացել էին բակում։ Ինչպես կարելի է երեխաների մանուկներին զրկել իրենց իրավունքը, խաղահրապարակ ունենալու իրավունքը։ Վրդովված եմ, ահա, որովհետև ասեղ գցելու տեղ չկա մեր բակերում, մի փոքր կանաչ հողատարած կար, որը ժամանակին եղել է բակային ճամբար, իրոք բեմ ա եղել, բոլորս երկել ենք, պարել ենք, ժամանակ ենք անցկացրել, հիմա որոշել են, որ չպիտի լինի, ինչ-որ շինություն պիտի լինի։ Ու երբ որ ես ասում եմ, որ այգեր, ասում են ո՞նց այգեր, հա, 5 տարի առաջ ջուրը կտրեցին, ցայտ աղբյուրը վերացրեցին, այսինքն էլ ջուր չկար է ծառերը ջրելու, ինչ-որ մի բան չորացավ, ասում են արդեն այգի չի, կներեք, ես թղապետարանի դիմացը, ես տարածքը այգի է, ինչի՞ չեն վաճառում, թող բերեն այստեղ շինություն կառուցեն, չէ, իրանք համարում են, որ սա այգի է, որ քաղաքի տեսքը սիրունը, իսկ մեզ պետք չի, օդ պետք չի, ծառ պետք չի, մեր երեխաներին ոչ մի բան պետք չի, այդ շինությունն է, անհրաժեշտ հենց այդտեղ, մեր շենքից ընդամենը 5 մետրի վրա ճանապարհը նեղանում է, եթե մի հատ հրդեհ լինի, այդտեղ անգամ այդ մեքենան չի կարող անցնել, բայց իրանք ասում են, մենք ամեն ինչի թույլտվություն ունենք։ Ուզում ենք իմանանք, ով այդ թույլտվությունը տվել և ինչի է թույլ տալիս մեր տարածքը ինչ-որ մեկին վաճառի ու շինարարություն անում։ Մենք ողոքում ենք, մեզ պետք է այդտեղ որ շենք լինի, մեզ պետք է մեր այգին, որ մեր երեխաները տատիկների հետ կարողանան իջնել, քայլեն, վազվզեն, վերջ, մեր ողոքը։ Տեղի բնակիչներին իրավական աջակցություն ցուցաբերելու պատրաստակամություն հայտնեցին ազգային առաջընթաց կուսակցության իրավաբանական թիմի անդամները։ Բնակիչներին բնակիչներին այդ շենքերի իրանց մոտ ուրեմն հետևյալ նայվել են տարածքի ղերասեփականաշնորված, բայց արդեն նոր իշխանությունների օրոք տրվել է թույլտվությունը 3 հարկանի շենքի կառուցման, մենք եղել ենք դերակում, փորվել է լավ խորաց ֆունդամենտ, ուտեղ անցնում են նաև բարձրավոտի լարեր և այլ կոմունիկացիաների շենքի տակը, դա էլ ենք տեսել։ Այդ շենքը շատ մտագտնվում գործող շենք, այսինքն կառուցված նախկին շենքի, որի բնակիչներն են, այսինքն տենց նույնիսկ առանց մասնագետ լինելու ակնհայտ է, որ մի շարք նորմերի խախտումներ կան, քաղաքացիները դիմել են քաղաքապետարան, բայց կարծես թե ընթացք չի եղել, հիմա իրենք դիմելու են դատարան, այսինքն ասեցնեն շինարարությունը։ Իրավունք թիմին հետամուտ կլինի խնդրի կարգավորման ուղված գործընթացներին։